իրականում ուրախ եմ, որ այսօր պատիվ ունիմ իմ հայտնությունը կիսվելու ձեր հետ։ Իրոք մեր Աստված այնքան խորն է, որ իր խոսքը ուսումնասիրելուց ամեն անգամ նոր հայտնություններ ենք ունենում եւ իրոք փառք ենք տալիս իր մեծության համար։ Այն պատկամը, որը ես վերնագրել եմ, հետեւյալն է. անտեղյակ քրիստոնյան։ Իրականում խոսքը մեր մասին է եւ վստահ եմ շատերը շատ բաներից անտեղյակ ենք։ Այնպես չէ, որ ամեն ինչից ենք անտեղյակ, բայց կյանքում, եկեղեցում կան շատ իրադարձություններ, որոնցից մենք տեղյակ չենք։ Ու հենց այս հայտնությունը, որը եկավ իմ սրտիս մեջ, ես էլ մտածեցի, կա բաներ, որ ես տեղյակ չեմ, ու իրոք կա, հայտնաբերեցի տեղեր, որ կա տեղեր, որ ես տեղյակ չեմ։ Իրականում կան ծառայություններ, որի մեջ ես չկամ։ Տեսեք, այնպես չէ, որ ես իմ խոսքից նպատակը այն է, որ ուտեղ ինչ կա, ես ընդեղ եմ, կամ դու տեղեր նիս, չէ, բայց եթե ընդեղ էլ չեմ, ես տեղյակ եմ իմ եկեղեցիս ինչ կենե։ Ես տեղյակ եմ իմ հորս տան մեջ ինչ կկատարվի։ Ես այդ տան անդամը եղնելով, ես այդ եկեղեցու անդամը մեմասնիկը եղնելով, ես ինչ լումա ունիմ այդտեղ։ Ես Աստվածանից կանչ կոչում ունեցող, որպես քրիստոնյա, որ նստած եմ եկեղեցում, որպես կենտանի քար, ինչ ունիմ ես, ինչ եմ եղել ես։ Ուղղակի գիտեմ, լսել եմ, ականջովս անցել է, որ մեր եկեղեցում ինչ որ մեկը բժշկվել է, անձամբ տեսել եմ, աչքերս տեսել է, ձեռքերս շոշափել է, թե սովորական բաներ մեր եկեղեցու մեջ այնքան լավ պաշտամունք ունեց, հա, իմացա, լսեցի, շատ լավ երկրպագություն եք ունեցել, շատ լավ աղոթք եք ունեցել, բայց ես չեմ կրնական։ Գիտեք, մենք շատ անգամներ այս ինչ որ կսեմ խոսքից նպատակը ոչ թե դատապարտությունն է, խոսքից նպատակը այն է, որ մենք Աստծո խոսքով այդ հայլով նայենք մեզի, որովհետև այդ նայելու ընթացքում մենք երբ որ մեր թերությունները կսկսենք արձանագրել, երբ որ դու հայլու մեջ կսկսես քեզի նայել, այդ հայլու մեջ կսկսես տեսնել քեզի ու կսկսես շպարվել, սանրվել, հա, կզգաս որ նորից կարիք ունես լվացվելու, այսինքն բաներ կտեսնես հայլու մեջ, որը Աստծո խոսքն է, եւ այդ խոսքը քեզի կուղե դեպի բարձրություն առաջնորդելու համար։ Եվ իրականում թշնամու նպատակներից մեկը հենց էս է, որ ինձի ու քեզի անտեղյակ ու անտարբեր է։ Մի հատ անտարբերություն, մի հատ անտեղյակ վիճակ, որ շատ օրհնություններից մենք այսօր բաց ենք մնացել։ Շատ օրհնություններ մեր կողքից կանցնի, բայց մենք չենք կրնա օգտվենք այդ օրհնություններից։ Շատ աղոթքներից, ծրագրերից, ծառայություններից, որոնցից որ անտեղյակ լինելով մենք կանցնենք ու մեր տարիները կանցնի, բայց իրականության մեջ մենք ոչ մի օրհնություն չենք ունենա։ Եվ երբ որ այս հայտնությունը եկավ իմ կյանքիս մեջ, որ այս անտեղյակ քրիստոնյային ես գտնիմ, իրականում Աստված հետս խոսած անառակ որդու օրինակով։ Անկեղծած ինչ օրինակս ես մտածեի, բայց երբեք չէի մտածել, որ անառակ որդու այս պատմության մեջ կարող եմ ես այդ անտեղյակ քրիստոնյան գտնել։ Կուզենամ կարդամ Ղուկաս ավետարան 15-րդ գլուխ անառակ որդու պատմությունը։ Պատմությունը ընդանուր չեմ կարդա, այս ուղղակի կկարդամ առաջի խոսքը ու վերջի մասը։ Մի մարդ երկու որդի ուներ, նրանցից պզդիկը իր հորը ասավ. քու ստացվածքիցդ ինձի բաժինը տուր եւ ես գնամ։ Մենք կտեսնենք որդիներից մեկը, որը իր պահանջմունքը իր հորը մոտեցավ, ասեց հայր, ինչ ունիս ինձի համար, տուր ինձի։ Այսինքն այդ ինքը մեկն էր, որ գիտեր, որ ինքը այդ հոր տան անդամն է, ինքը այդ հոր տան մեջ բաժին ունի, մոտեցավ հորը, ասավ հայր, ինձի ինչ ունիս տալու, տուր։ Հայրն էլ քանի որ իր որդին էր, ասավ էս ունիմ։ Երբ որ մենք այսօր հոր տան մեջ ենք, մենք կարող ենք հորը մոտենալ, ասենք Տեր, ես էս ունիմ, Տեր, ես էս խնդիրն ունիմ, կամ խնդիր չունիմ, Տեր, եկել եմ քեզի երկրպագեմ, հայր, եկել եմ հետդ հարաբերություն ունենամ։ Գիտեք, կենտանի հարաբերությունը, որի մեջ կա օրհնություն, մենք շատ անգամներ բաց կթողնենք։ Մենք կուկանք, ուղղակի կուկանք ու կերտանք, բայց այդ օրհնությունը բաց կթողնենք, որովհետև մենք հորը չենք մոտենասենք, Տեր, այսօր ինչ ունիս ինձի համար։ Հայր, այսօր եկել եմ այս աղոթքի մեջ, ինչ ունիս ինձի համար։ Այսօրվա խոսքի հայտնության մեջ ինչ ունիս, այսօրվա երկրպագության մեջ որ դուռը ես բացեմ, որ ավելի խորը երկրպագություն ունենամ։ Ես այսօր կուզենամ ավելի շատ նայենք ոչ թե անառակ որդուն, որը վերցրեց ու գնաց,
այլ այն որդուն, որը հորտան մեջ կաբրեր։ Այսօր մենք բոլորս հորտան մեջ կաբրենք, այսօր մենք բոլորս հորտան մեջ կանք, տարբեր ժամանակներից, տարբեր իրավիճակներով, տարբեր խնդիրներով ու պրոբլեմներով, միգուցե ընդհանրապես խնդիր ու պրոբլեմ ու հոգսել մենք չունենք։ Այս երկրորդ տղու նման մենք սաղ օրը ծառայենք, կխելոք մեզի մեր գործին հորտան մեջ, կերտանք ու կանք ինչ որ կա։ Արդակնապես ամեն ինչ նորմալ է։ Ոչ մեկի հետ խնդիր չունենք, ոչ մեկի հետ վեճ չունենք, հովի հետ խնդիր չունենք, ծառայությունների մեջ կանք, վազվզենք, կծառայենք, էս կենենք, են կենենք, բայց չիտես ինչի մի օրը մեղա, որ այդ անառակ որդին որ առե իր ունեցվածքը գնացել էր, եդերեգ է։ Այս երկրորդ որդին այդ ունը չէր, եկավ ու ինչ պատահեց։ Նրա մեծ որդին ագարակ երբ եկավ եւ տանը մոտեցավ նվակարանների, պարերի ձայն լսեց։ Քսե ծառաներից մեկին կանչելով հարցրեց. «Էս ինչ է։ Էս մեր եկեղեցում ինչ կդարվի, պատը քանդել եք, նորը կսարքեք, էս ինչ կդարվի, ամեն օր աղոտ կա, հա, ես չէի լսե»։ Այսինքն դու մի անիտ կգաս ու կտեսնես որ մարդիկ փոխվել են, հրաշքներ, նշաններ, երգ, պար, ու այդ ամեն ինչը թեև դու այդ տան մեջ ես, կայր, գիտեիր, ու այդ ամեն ինչը կսկսե ազդել քո վրա։ Եթե դու առաջ ընդհանրապես խնդիր չուներ այդտեղ, դու կսկսես խնդիրներ հայտնաբերել քո կյանքիդ մեջ։ Նրան էլ ասեցին, թե եղբայրդ եկավ, հայրդ պարարտ զովարակը մորթեց, որովհետև ողջ ու առողջ գտավ նրան։ Երբ որ դու իմացար, որ ձեր եկեղեցու մեջ X մեկը օրհնվել էր, մեկը բժշկվել էր, քո մեջ ինչ տեղի ունեցավ։ Աստված ջան, էլի իրան ոչնձի, էլի Կարենին, էլի Մյուսին, էլի Մարիամին, էլի էս Մյուսին, ինչ տեղի ունեցավ քո ներսդ, քո ներաշխարհիդ մեջ, երբ որ դու որպես հոգևոր զգացիր, որպես հոր տան անդամներից մեկը իմացար, որ այն մեկը կորած էր ու գտնվավ, այն մեկը ապաշխարեց, ես այդպես էլ էի հլկեցի ու մենք սկսենք արդահայտվել, բայց որտեղից, մեր մարմնավոր էությունից, թեև մենք հոր տան մեջն ենք, բայց մեր էությունը հոր տան մեջ կարծրացել է, չի փոխվել։ Հոր տան մեջ ենք, բայց մեր սիրտը ուրախ չէ երկնային ուրախությամբ։ Մենք հոր տան մեջ ենք, բայց այդ օրհնությունները մենք չենք կարող տեսնել։ Կարող ենք տեսնել մենակ ինձի համար, եսի համար, բայց ընտանուրի համար։ Գիտեք, երբ որ ծառայությունների մեջ կնայենք մարդկանց ենք, երբ որ տարբեր տեղեր կայցելենք կամ հովի հետ շատ անգամներ կխոսամ, երբ որ կսե Կարեն էս գումարը եղավ, որ էս բանը կրնանք ենենք, ես կտեսնեմ իր մեջի ուրախությունը, որ իրականում ինք ինչքան կուրախանար, երբ որ մի ադմ ծառայության դուր կբացվի, մի ադմ ընտածք կեղնի։ Ես կտեսնեմ, որ իր սիրտը կուրախանա ոչ տեմբես ինչ որ ստեղեր, այլ կուրախանա, որ ինչ որ մեկին կնա ինչ որ բան է։ Ու ես երբ որ դիք կզգամ, կսեմ Տեր, շնորհակալ եմ, որ թույլ ես տվել քո ծառայիդ այդ ուրախությունը ապրելու։ Գիտեք, այսօր մենք շատերս այդ ուրախությունը տեսնելով կսենք, վայ, այն դասի մարդու պես Իսկան էին տվի, որ սկանը բաժնեց։ Տեսնիս ինչ կմտածեն այս մարդիկ, որ 40-60 կիլոմետր քշեց գնաց, որ քարոստա կա։ Տեսնիս խելք ունի։ Գիտեք, աշխարհի մարդը, դիք աշխարհի էությունն է, կներեք, որ այսօրպես մեկ քիչ ավելի շատ անկեղծ խոսամ, հովիվն էստեղ, չէ։ Բայց իրականում ժողովուրդ ջան, իրականում եթե մեր ներսը սպես բան կա ու մենք հոր տան մեջը կաբրինք, մենք կարիք ունենք փոխվելու։ Իրոք մենք կարիք ունենք փոխվելու, երբ որ դուք իմանաս, որ մեկի մի ադմ լավ բան եկեղեցու կողմից օրինակի մար ծառայություն կամ զովարակը իրոք մորտել են ու տեղ ուրախություն կա ու դու անմիջապես պետք է մտածես, բնջի իմ երեխու ժամանակ չերեցին, ես կուզեմ ես անտեղյակ քրիստոնյային հիշես։ Գիտեք, մեր կյանքի մեջ հենց սիգ է, որ մենք չենք կրնա ուրախանանք մեր ընկերոջ ուրախությունով։ Մենք կրնա իրատեղությունով լացեղնենք, բայց մեր մարդկային էությունը, երբ որ ուրախությունը կզգա, մենք չենք կրնա ուրախանանք այն մեկի ուրախությունով, որ իրատեղեն եդեգ է։ Կամ Աստված պահել է այս հրաշքը, այն մեկը մեքենա է առել, մեկը տուն է առել, էս է։ Մենք կարծես թե այս երկրորդ որդու դիրքից
այդ մարմնավոր էությունից ինչ որ բաժին ունենք մեր կյանքի մեջ, որը մեր հարազատն է ու մենք չենք էլ ուզե փոխվի, որովհետև մենք անտեղյակ ենք իրականում հոր սիրուց։ Գիտեք, ես մի կանդրադառնամ այս տղու էությանը ավելի մանրամասնորեն։ Ինքը արդակինից մենագեն որ այդ երաշտության ձենը լսել էր, այդ երաշտությունն արդեն իսկ իրան արկելեց, որ ինքը գոնե մի ադմ նես մտնի, որտեղ խոսքի մեջ գրված է, որ քսե նեսը չմտավ։ Այսինքն, երբ որ մարդիկ կիմանան, որ տեղ օրհնություն կա, քսե էլ ինչ եղեր տամ, քսե եւ այլն, մարդկային մարմնավորը կսկսի աշխատել։ Երբ որ դու հասկանաս, որ այդ օրհնության բանալին քու ձեռը դե դու կնաս մարդու կյանքի մեջ այդ օրհնության դուռը բացես, որ այդ մարդը մտնի, բայց դու ցկես կքսես կեցի պայմը, լաս սպասի թող մի հատ մե խնդրել նոր տեսնիմ գե։ Գիտեք, սիկ մարդկային է։ Ստեղ աստվածային չկա։ Երբ որ մի ադմ լավ բան կիմանաս, որ այս բանը պետք է եղնի եկեղեցու մեջ, գիտես, անկարևոր չէ որ դի քեզ չի հասնի։ Կարևոր չէ որ այդ մեծ ծրագիրը, ցենք խոսքի քեզնով չէր, քու մեջը չկար կամ չկար այդտեղ։ Դե ես չկա միշտ գործ ունիմ, ով իշ կուզե թողեն է, թող մենակ այստան իրանք ինչ կուզեն տենե։ Եթե մենք սպես կմտածենք, մենք էս երկրորդ որդու դիրքի մեջ ենք։ Մենք հորը չենք ճանաչել, մենք հոր սիրտը չունենք, մենք հոր սիրտը երբեք չենք տեսել։ Իրականում ինքը հոր տան մեջ կաբրեր, բայց հոր սրդի հետ երբեք հարաբերություն չէր ունեցել։ Ու չէր մտածել որ հերը կռնա այդ որդուն ետ ընդունե։ Ինքը կմտածեր որ վсё դռները փակ են, արկայության դռները փակ են, ըսկանսենք մտել ենք համեկս մեր տեղը նստածենք ու վсё էս է։ Այն դուրը փակ է արդեն։ Ինչ ես մարդը մտնինես, ինք ենքան մեղավոր մարդու, ինչ մտնի ստեղ կամ մեր կողքը նստի, մենք մեզի լավ կզգանք ստեղ, մեր հարազատներով ենք, մեր բարեկամներով ենք, հավաքվել ենք, շատ լավ է։ Սպես չէ։ Հոր սիրտը ուրիշ է, հոր սիրտը այնտեղ ցավագ է այն մեկի համար, որը դուրսն է։ Մենք այսօր կարիք ունենք այդ հոր սիրտը ճանաչենք, թեև մենք հոր տան մեջ կաբրինք։ Ես այս խոսքն որ ստացա անտեղյակ քրիստոնյան, ես մտածի դասի կանց մասին, բայց հետո Աստված ցավ մի մտածե դուսը մեջը նայ։ Այսօր ես կուզեմ մենք մեջը նայենք, այսօր ես կուզեմ մենք մեզի նայենք, որպես հոր տան մեջ աբրողներ, որպես հոր տան մեջ աբրողներ մենք ինչ կենենք, ինչի կենենք, որ մեր շարժառիթը մենք հոր տան մեջ ենք, կամ ինչի չենք կենե։ Ես վստահ եմ այսօր հայտնության հոգին յուրաքանչյուրի սրդի մեջ այնքան հայտնություններ կբացե, եթե մենք այսօր հորը դանկես կեր, մենք շատ արագ կշտկվենք։ Շատ արագ կմտնենք այնտեղ, որտեղ ուրախություն կա, ու այդ մարդկանց ուրախությունով մենք կուրախանանք։ Քսե եւ բարգացավ եւ չեր ուզում ներս մտնել, ուստի իր հայրը դուրս ելնելու կաչեր նրան։ Նա էլ պատասխան տվավ ու հորասավ, «Աշչափ տարի է, դադը աշխատավ արդեն»։ Քսե հայր ջան, ես քանի տարի է ես ստեղ եմ վազեմ, ծառայեմ, քու խոսքից դուրս չելա, մե բանեմ չերեցի, մե ափսեմ չջարտեցի, երբեք այդտեղ մի ադմ կոֆե չդրեցի, ոչ էլ մի ադմ էշ մե բանեմ ինչս էլ հեշ բան ծեր չետև, ինչ կար այդպես նայր, սիրուն կուկա, ոտներս նույնիսկ մաքրեին, ես կմտնեի որ չթեխոդեր, ամեն մեկս մեր պատմությունը կպատմենք այդտեղ։ Հա? Այդ կանը երեցի, ինձ մե ուլմ չտվեցիր։ Մենք ունենք սպես բաներ։ Երբ որ մենք մարդկային կմտածենք, այսինքն անտեղյակ քրիստոնյա կդառնանք, մենք կարիք ունենք մեր ճանաչողությունը ավելացնենք։ Այս որդին հորը ճանաչելու խնդիր ուներ։ Իր ամենաառաջի խնդիրներից մեկը հորը ճանաչելն էր, սիրելիներ։ Որտեւ ինքը իր հոր սիրտը թեև հոր տան մեջ կաբրեր, իր հոր սիրտը չի դեր։ Դաժե չի դեր թե ինչ իր հոր սիրտը կուրախացնե։ Երբ որ ես այսօր երկնքի Աստծո հոր անունը կուդամ, Հիսուսի անունը կուդամ, բայց միջև այսօր չգիտեմ ինչն է հաճելի իմ հորս, այսինքն ես միջև մի չեմ մտածել, ինչ ենեմ որ հաճելի եղնի Աստծուն, ես ինչ հարաբերության մասին խոսամ։ Այսօր ամենաառաջի խնդիրը այս որդին ճանաչողության խնդիր ուներ, որտեղից ելել էր, որտեղից ծնվել էր, իր բոլոր խնդիրները սիրելիներ։ Երբ որ այսօր մենք խոսքը չենք ապրի, այսօր մենք խոսքը չենք կարտա, աղոթքի մեջ չենք հպվի Հիսուսին, չենք հասկանա հոր սիրտը, մենք միշտ սպես խնդիրներ կունենանք։ Մենք ճանաչողության պակաս ունենք։ Մենք նախանց ու դад ունենք արդեն, որովհետև մեր սիրտը հոր սրդի հետ մեկ չէ։
Մենք չենք հասկնա հոր սիրտը։ Մենք նորից գնայինք հորը կսենք, հայր, ընչի Արթուրին 2 անգամ եղավ, հանդուրժեցինք, հա, լավ սինք, լավ, երկրորդ եղավ, ինչ որ Արթուրինը 3-րդ անգամ էլի օրհնեցիր, ընձի հետ։ Այսինքն մեր նախանձն ու թադ, բայց մենք չենք ուզենայինք ընչի, որտեղ Արթուրը ճիշտ դիրքի մեջ էր։ Մենք չենք ուզենայինք այն հարաբերությունը, որը իրականում գոյություն ունի Արթուրի ու Աստծու միջև։ Մենք արդակին ֆակտորը գնայինք, ասենք, եկավ ուլը մորթեցեք, իդենա ես է վերցնեի կերտար, բայց դու եպ սեցիր տուր օրինքը չտվեց։ Դու եպ եկարսիր Տեր եկել եմ ապաշխարեմ, որ հայրը քեզի չընդունեց։ Մենք առանց ենելու կրնանք դադենք ու նախանձենք, բայց մենք չենք ուզե կանքսենք Տեր, իրոք սխալվել եմ, եկել եմ որ ներես այսօր ընձի։ Որտեւ այդտեղեն թեև ես չեմ արտարացնել իրան, ինքը սխալվել էր, բայց եկավ, եկավ սավ Տեր ներենձ ես սխալվել եմ։ Վախ կա մեր կյանքի մեջ շատ անգամ, որը փագեգը մեր ու հոր հարաբերությունները սիրելիներ։ Մենք կսենք, վայ, հանգարց սիկ չենեմ, եթե սի գերեցի Աստված ես կենե, հովիվ նոր իմացա, որ ես ես բան, վախը մեզի պայգ, որ մենք հոր հետ անկեղծ եղնենք ու անկեղծ հարաբերություն ունենանք։ Աշխարհի զբաղվածությունը, կրոնավորությունը, ուրախության պագասը, այս բոլորը, այս երկրորդ որդու կյանքի մեջ իրական էր սիրելիներ։ Դրա համար էլ ինքը այս խնդիրները ուներ ու ինքը չկարողացավ հաշտվել հոր հետ, չկարողացավ հաշտվել իր աղբոր հետ, այն օրհնության համար, որ ինքը իրականում իր աղբորը գտել է։ Ինքը իրականում տեսել է իր աղբորը։ Գսե դու չտվիր, որ ես իմ բարեկամներիս հետ ուրախանայի։ Գսե բայց երբ եկավ քու որդիդ, դու քու ստացվածքդ, որը ծախսել ես մարդկանց հետ, գսե մորթեցիր զոհարագը եւ հայրն էլ նրան ասավ, որդյակ, դու միշտ ինձ հետ ես ու իմ բոլոր ունեցածս քու գտե։ Հələ հոր պատասխանը նայեք։ Հոր պատասխանը նայեք, թե հայրը ինչ պատասխան կուտա որդուն, գսե իմ ունեցածս քու գտե, բայց դու չես վերցրել։ Դու չես վերցրել այդ ուլը, չես տարե ուրախացել, գսե ես ինչ որ ունիմ, երկնքի մեջ ինչ որ կար, այդ հոր տան մեջ ինչ որ կար, Իրանն էր։ Այդ սինտեզը, այդ ծառայությունը բոլորը հորն էր։ Դու էլ այդ հոր տան անդամն ես, դու էլ այդ տան անդամն ես։ Մեզնից այսօր ոչ մեկը մեր տան մեջ, յուրաքանչյուրս մեր տան մեջ ջուր խմելու չենք սե, ինչ կեղնի, մամա ջան կամ բալա ջան, ընձի կարելի է ես մե բաժագեմ, շատ չէ մե բաժագ, փոքր բաժագեմ։ Գիտեք, մենք չենք ենեսիկ, որտեղ դիք մերն է։ Մենք այսօր ունենք, բայց չենք գնահատե։ Հայրը քու գտեր, դու կրնայր վայելեիր, դու կրնայր ունենայր, դու կրնայր ապրեիր, դու կարող էիր ուրախանայր, դու կարող էիր աղոթեիր, դու կարող էիր հրաշքը գործեիր, դու կարող էիր փնտրել, բացել, բայց դու քեզի դրել ես քու կրոնավոր ծառայությանդ մեջ, քու խոսքիցդ չանցա երբեք, սեցիր գնացի, նստա, ելա, Այսինքն մենք կտեսնենք մի հատ վիճակ, որ իր կյանքը նույնն էր, այդ մոնոտոն խոսքն էր, քսե քու խոսքիցը չանցա։ Երբ որ խոսքիցը չանցար, այդ խոսքերի մեջ կար օրհնություններ, այդ խոսքի մեջ կար այն ապրելը, այն ճոխ օրհնությունները, որ իրականում հայրուններ, բայց այդ ոչ մեկի մասին մենք չենք տեսնի, որ որդին իր ներսից, իր սրտից դուրս կհանե, իրականում չկար, որովհետև ինքը չէր ապրե, ինքը չէր ճանաչե հոր սիրտը։ Այսօր մենք շատ անգամներ եկեղեցու մեջ լինելով անտեղյակ ենք հոր սրտին, անտեղյակ ենք մեր հարաբերությունները սրտի հետ ինչպես է։ Ուղղակի սովոր ենք մենք, միամ ձևաչափ ունենք մենք, ամեն կիրակի 2 ժամ ունենք ստեղ, այդ 2 ժամը երբեք չի փոխվե, երբեք չենք ուզեցե մեզի քիչ նեղություն տանք, ասենք վայ հասցնեմ ես մե բանը ենեմ, հասցնեմ ես գործը, այնպես ենեմ որ հասցնեմ ես ծառայությունը ենեմ, որովհետև ամեն ինչ որ դու կենես Աստծո տան մեջ, դու տեղ օրհնություն ունես ու այդ ծառայության մեջ դու բացահայտես հոր սիրտը։ Ինչքան շատ բացահայտես հոր սիրտը քեզի համար, դու այնքան մեծ օրհնությունների մեջ կեղնես։ Ամեն ոլորտի մեջ, երբ որ ես ստացա այս անտեղյակ քրիստոնյան, ես սկսեցի մի քանի ոլորտներ նայել իմ կյանքիս մեջ։ Դու կրնաս այսօր քու ոլորտներիդ մեջ, որտեղ որ մտնից դուրս կուկաս, որտեղ որ դու անտեղյակ ես եղել, հոր ձեռքը չի հասե, այսօր կրնաս հոր ձեռքը տարածես այդ ոլորտի մեջ, իր զորությունը, իշխանությունը։ Ամեն ինչ որ հորից մենք ունենք, մենք կրնանք վերցնենք ու առաջ երթանք։
Մենք կրնանք աբրինք իրականում այդ ամեն ինչը։ Ոչ թե ուղագի սպասենք այն վիճակին, որ վայ թե երբ պետք է եղնի, որ իմ հերցը հասնի, վերջում ամենավերջում որ հովիվը հանգարց ուսեց, ով կուկա առաջ աղոտելու, ես էլ կարող է եւ ես էլ երթամ առաջ։ Գիտեք, մենք կարիք ունենք համարձակությամբ, որտիական համարձակությամբ աբրինք ու շարժվինք Աստծո տան մեջ, այս քաղաքի մեջ, այն իշխանությամբ, այն զորությամբ, որ Աստված տվել է մեզի, մենք կարող ենք այս ամեն ինչով ապրել։ Ես կուզենամ անդրադառնանք մի այնտեղին, որտեղից որ հայրը սկսեց բժշկել որդուն ու ցույց է տալիս Աստծո խոսքը, թե որտեղ բժշկեց ու ինչ բժշկեց Աստված։ Երբ որ մենք կկարտանք նույն անարակ որդու պատմությունը 22-րդ խոսքի մեջ, երբ որ հայրը տեսավ որդու հետ, որդու խոսքը լսեց, որ քսե եկա մեղանջեցի եւ այլն, 22-րդ խոսքի մեջ, բայց հայրը ասաց իր ծառաներին. հանեցեք առաջի պատմուճանը։ Գիտեք, երբ որ ես ու դու եկանք Աստծուն, Աստված այս նույն պատմուճանը հագցրեց յուրաքանչյուրիս։ Ես կուզենամ նայենք այն պատմուճանին, որը մենք հագել ենք այսօր որպես քրիստոնյա։ Դու ունիս այդ պատմուճանից։ Անցած կիրակի մենք այդ արտարության հանդերձների մասին խոսք պատկամ լսեցինք։ Այսօր դու հագած ես այդ արտարության պատմուճանը։ Երբ որ դու եկար, դու ունեիր այդ պատմուճանից, թե չունեիր։ Երբ որ մենք եկանք, Աստված հագցրեց նույն ձևի այդ պատմուճանը մեզի, բայց այստեղ ենք ասե դու չտվեցիր ընձի։ Այսօր Աստված հագցրել է յուրաքանչյուրիս այդ արտարության, փրկության պատմուճանը գցել է մեր ուսերին։ Դու փրկված ես։ Դու այսօր ունիս այդ պատմուճանը, գնահատե այդ պատմուճանը։ Ու քու վրայից այդ երբեք մի հանե։ Ինքը երբեք քեզի համար նեղություն չէ։ Երբ որ մենք շատ անգամներ կմտածենք, թե քիչ ծանր եկեցի հանեմ, երբեք փրկության պատմուճանը քու հակիցդ մի հանե։ Որովհետև Աստծո խոսքը, երբ որ ծածկոցի մասին գխոսա, Հռոմեացիներ 4:7-ի մեջ կսե երանի նրանց ու մեղքերը ծածկվեցին։ Այսօր Հիսուսը յուրաքանչյուրիս մեղքերը ծածկեց։ Այսօր Աստված կուզե մեր թերություններն ու մեղքերը ծածկե։ Այսօր այս անարակ որդին, թե իր երկրորդ եղբայրը, Աստված կուզեր ցույց տալ, որ ես այդ մեղքերը կարող եմ ծածկել։ Ես այդ խնդիրները կարող եմ ծածկել, ես քեզի կարող եմ օրհնել։ Երբ որ մենք կնայենք Ադամի ու Եվայի կյանքի մեջ, այդ ծածկոցը իրանց մերգությունը ծածկեց, չէ՞։ Երբ որ այդ զգեստները կամ թզենու տերևները նրանք վերցրեցին, ծածկեցին իրանց մերգությունը։ Այսօր Աստված իմ ու քո մերգությունը ծածկեգը, անկախ նրանից ով ինչ ունի, ով ինչ տեսել է, Աստված այսօր հայրը քո սրտիդ հետ հանդիպում կունենա քո մերգությունը ծածկելու համար, քո սխալը ծածկելու համար։ Ու երբեք ոչ մեկը չեն կարող կանգնել ու ասել, որ Կարենին տեսանք, այս բանը, այս եղավինքը, այս սխալն էր, հետո սա երեց, որովհետև իրավունք չունենք դադելու, դադը մերը չէ։ Քու որդիդ գնաց ու էս երեց, բայց Աստված իր մերգությունը ինչ երեց, ծածկեց։ Դրա համար էլ ասեց առաջի պատմուճանը հանեք։ Այսինքն որ ինքը իմ տանս մեջ էր այդ պատմուճանը ուներ, նորից գցեց այդ որդու վրա։ Մենք այսօր այդ պատմուճան կարիք ունենք։ Մենք այսօր այդ փրկության պատմուճանը, որը վերցրել ենք, հակել ենք մեր վրա, մեր մեղքերը Աստված ծածկել է, մենք պետք է գոհություն տանք Աստծուն, մենք պետք է կանգնենք ու ամեն ժամանակ ցնցանք իր առաջ, որովհետև ինքը ծածկեց մեր մերգությունը, ծածկեց մեր սխալները, ծածկեց մեր թերությունները, մեր տգայությունները, մարդկային բոլոր դադերն ու նախանձները։ Երբ որ մենք կապաշխարենք, գսենք Տեր, ես պատրաստ եմ, ես կուզեմ այդ առաջի պատմուճանը, ես կուզեմ այդ պատմուճանը վերցնեմ։ Գիտեք, մենք Աստծո խոսքի մեջ պատմուճանի շատ օրինակներ կարող ենք տեսնել։ Ես մի քանի օրինակ եմ դուրս գրել, որոնք կուզեմ փոխանցեմ ցեզի։ Երբ որ Հովսեփը իր վերարգուն, իր պատմուճանը թողեց, գիտեք, մենք այս ամեն ինչը շատ լավ գիտենք, որ փախավ այդ անառակությունից, փախավ այդ պղծությունից։ Այսօր միամ հայտնություն առա այդ պատմուճանը չի թողեց, որովհետև ինքը իր արտարությունը, որը ուներ Աստծուց, թողեց այդ կնոջը, որովհետև այդ կինը արտարության կարիք ուներ։ Այն պատմուճանը շատ անգամներ, որը դու կրես, դու կրնաս մարդկանց վրա գցես, մենակ քեզ իմար չմտածես, գցես այդ փրկության պատմուճանը մարդկանց վրա, որտեվ դու ունիս այդ պատմուճանը։ Դու ունիս այդ արտարության զրահը, կրնաս մարդկանց խորհուրդ տաս, որ դիք վերցնեն իրանք։ Ու այդ պատմուճանը, երբ որ թողեց Հովսեփն ու փախավ,
Միևնույն է Աստված իրան այդ արտարության պատասխանը տվեց, նորից բարձրացրեց, բայց շատերին մենք այսօր կարիք ունենք, որ իրանց անձնական արտարություններից դուրս հանենք, ասենք բեր այդ պատմուճանը փոխենք այս պատմուճանի հետ։ Ես քեզ մի հատ արտարության մասին կարող եմ ասել, որ անգին է, որ քո ինքնա արտարացումդ չէ, այլ Քրիստոսի խաչից, գարար շնորհքից եկած արտարությունն է, որ ամեն ժամանակ, ամեն կերպ ու ամեն եղանակ գործում է ու միջև այսօր էլ խոսում է մեր արտարության մասին։ Մենք կարող ենք մարդկանց առաջարկել այդ արտարության պատմուճանը։ Մեկ այլ պատմուճան, որ մենք կտեսնենք, երբ որ Բոսը իր քղանցքը տարածեց հռուտի վրա։ Մենք կտեսնենք ապահովության պատմուճանը, մենք կտեսնենք այդ մենակության մեջ մի հատ ապահովություն, որպես օրինակ, որ Բոսը տարածեց իր քղանցքը հռուտի վրա։ Մենք այսօր շատ անգամներ կկանգնենք մարդկանց կողքին, որոնք մենակ են, ու իրենց լքվածության, միայնակության, մենակության փոխարեն, որ կծածկես իրան, ինքը կզգա իրան լավ։ Որ մենք հոր տան մեջ լինելով ընդունել ենք այդ քղանցքը մեր կյանքի մեջ, հայրական ծածկոցը, հայրական ապահովությունը, այդ ձեռքը այսօր Աստված մեր եկեղեցու, մեր անձերի, մեր ընտանիքների ու սերունդների վրա տարածել է։ Այսօր վերցրա այդ պատմուճանները քեզի համար, վերցրա քեզի ու քու սերունդիդ համար, որովհետև իրականում այն ինչ որ Աստված հայտնությունով բերել է մեր կյանքի մեջ, մենք կարիք ունենք ուղղակի ասենք Տեր, ես կուզեմ այդ առաջի ծածկոցը, ես կուզեմ այդ ապահովության զգացողությունը, որ ես երբեք մենակ չեմ, ես լքված չեմ, ես չգիտեմ անարգված չեմ։ Այսօր Աստված այդ պատմուճանը գցե քու վրա, ինչպես որ այդ ապահովության ծածկոցը հռուտի վրա գցեց ու հռուտին բարձրացրեց։ Այսօր մենք կարիք ունենք այդ պատմուճանին։ Մեկ այլ ուրիշ պատմության, որը բարեկամության պատմուճանն էր, որ Հովնատանը իր վերարգուն հանեց ու հագցրեց Դավիթին։ Գիտեք, այսօր մենք շատերս իրար հետ բարեկամներ, կարելի ասել շատ քիչ մարդիկ են, որ իրար բարեկամ են։ Ճիշտ է, այստեղ մեր բարեկամությունը այս պատմուճանով էր, որ Քրիստոս տվեց մեզի։ Քրիստոսի արյան պատմուճանը, երբ որ եկավ, մենք այսօր ոչ միայն բարեկամներ համարվեցինք, այլ շատ հարազատներ, քույրեր եւ եղբայրներ։ Եվ իրականում ես ուրախ եմ այն յուրաքանչյուր անձի համար, որ ես այսօր ճանաչում եմ Քրիստոսով եւ այսօր կարող եմ եղբորս դիմել, քրոջս դիմել։ Ու մեծ ուրախությամբ ու անկեղծությամբ, երբ որ յուրաքանչյուրի համար մի հատ ուրախություն կամ մի հատ տխրություն կամ մի հատ բան կլսեմ, կուզենամ ինչ որ իմ կարողություն սա ես իրա կողքը կանգնեմ։ Այսօր հենց այս հարաբերությունն է, որ երբ որ եղբայրս տեսա ուրախության մեջ, բայց իմ սիրտս ուրախ չէր իր ուրախությունով, ես չունիմ այս բարեկամության պատմուճանը։ Ես կարիք ունիմ այդ բարեկամության պատմուճանին, որ թեև ինքն էր թագավորի որդին, պատկերացրեք այս խորությունը ինչքան էր, որ իրանն էր ժառանգությունը, ինքը դիեղներ թագավոր, բայց ինքը գիտեր Աստծո կամքը Դավիթի համար։ Դորմարը իր իշխանական վերարգուն տվեց Դավիթին։ Իր սուրը միջև տվեց։ Երբ որ դու հայտնությունը գիտես, երբ որ դու հոր սիրտը գիտես, ու գիտես որ Արթուր եղբորը կարիք ունես օրհնելու, դու կարիք ունես օրհնելու։ Երբ որ դու կառաջնորդվես որ այդ բանը պետք է անես կամ կտեսնես իրան օրհնվելու, ուրախացի իր համար։ Ուրախացի, որովհետև այդ ուրախությունը քո դուրդ կգա։ Երբ որ դու չես ուրախանա, այդ ուրախությունը քո դուրդ չի գա։ Քսես ինչի է տամ իր դուրը, որովհետև ինքը չի դե ուրախությունն ինչ բան է։ Ինքը չի կրնա ուրախանա։ Ես կերտամ այն մարդուն ում կարող եմ ուրախացնել։ Ու իրականության մեջ մենք կարիք ունենք այս բարեկամական պատմուճանին, բայց անկեղծ բարեկամությանը։ Ոչ թե ուղղակի պատմուճանը տանք ու հետևից խոսանք, այլ իրականում տանք ու օրհնենք, որ ինքը ազատվի, որտեղ մենք Հովնատանի ու Դավթի ընկերությունը կամ բարեկամությունը, երբ որ կտեսնենք, մենք շատ օրհնյալ ընկերակցություն կտեսնենք իրանց կյանքերի մեջ։ Եվ վերջի օրինակը պատմուճանի, որ դուրս եմ գրել, ավետարանների մեջ կսե մտավ հարսանեկան տեղը ու տեսավ մարդկանց, որոնք չունեին հարսանեկան զգեստները, չունեին արտարության հանդերձները, կսե եւ դրանց ինչ արեց, դուրս հանեց։ Գիտեք, մենք կարիք ունենք հոր տան մեջ այդ արտարության հանդերձները, որոնք սպիտակ բեհեզներն են, երբեք մեր հակից չհանենք, երբեք սրբությունից չձանձրանանք։ Գիտեք, մեր կյանքերի մեջ կա մի հատ տեղ թուլություն, երբ որ մենք
կսկսենք սրբության դեմ մեղանջել, ծանձրանանք կկարծես, տեսենք լավ թե թողես մեկսպես, մի ծանձրացեք սրբության մեջ առաջ գնալուց։ Մի ծանձրացեք, որովհետև այդ հարսանեկան զգեստը դա այն նախապատրաստական զգեստն է, որ յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր աղջիկ կամ տղա երազել է այդ մաքուր զգեստները հագնի ու պատրաստվի։ Որքան առավել երկնային հարսանիքին, որտեղ մենք կարիք ունենք ուրախանալու, երջանկանալու ու Աստված չտա, որ մենք այդ հանդերձները հանել էինք, դարել էինք ու մոռացել ենք։ Մենք կարիք ունենք այդ հանդերձները միշտ մեր հակը ունենալու։ Մենք կարիք ունենք այդ հանդերձներով շրջվելու, մարդկանց մեջ լինելու, որ մարդիկ տեսնին այդ հանդերձները ու չպահենք այդ հանդերձները։ Մենք կարիք ունենք այդ հանդերձներով ապրելու։ Մենք կարիք ունենք նորոգվելու, մենք կարիք ունենք առաջ գնալու, որովհետև հոր սիրտը հենց իրականում առաջի պատմուճանն էր, որ ուներ քեզի համար, որտեղ երբ որ Աստվածնձի ու քեզի դրեց այս երկրի մեջ, ինքը արդեն ուներ այդ պատմուճանը մեր համար, արդեն ուներ այդ օրհնությունը ինձ ու քեզ համար։ Մենք կարիք ունենք ընդունելու այս պատմուճանը, որովհետև Հայրը տվեց, հագցրեց ամենաառաջինը այդ արտարության զգեստները վերականգնեց, տվեց իր որդուն, ծածկեց այդ մերգությունը, ծածկեց այդ սխալներն ու թերությունները, եւ այն ինչ որ աշխարհը կտեսներ, այսօր արդեն չի տեսնի, որտեղ մենք շատ-շատերս մարդկանց զգեստներին նայելով կարծիքներ կսկսենք արտահայտել։ Մարդու արտաքինը շատ անգամներ շատ բան է խոսում, բայց ես կուզենամ, որ մեր արտաքինը եղնի այն երկնային հանդերձներով գեղեցիկ, որ երբ որ մարդիկ տեսնին, ոչ միայն մեր արտաքին զարդերը տեսնին, այլ մեր հոգու իրական զարդերը տեսնին ու օրհնեն, այս մարդու մեջ հոգու զարդերը կար, հոգու պտուղները կար, խաղաղություններ, ուրախություններ, երջանկություններ, չգիտեմ, այն 9 պարգևներն ու պտուղները, որոնցով որ դու այսօր զարդարվել ես ու իրականում զարդ են դրանք քեզի համար, կուզենամ որ աշխարհը տեսնի, մարդիկ տեսնին, որովհետև դա արտաքինից երևում է։ Երկրորդ բանն որ հայրը երեց, գսե իր մադին ինչ դրեք, մադանի դրեք։ Գիտեք, Աստված այսօր մեզի տվել է իշխանություն։ Ճիշտ է, այդ իշխանությունը սատանան կողծավ Ադամից ու Եվայից խաբելով, բայց Քրիստոսն էլ եկավ, ետ վերցրեց այդ իշխանությունը, տվեց ինձ ու քեզի ու սավ ապրեք իշխանությունով։ Այն մադանին, որը դրված էր իր մադը, խոսում էր այդ իշխանության մասին։ Առաջի Հովհաննեսի ավետարան 1-րդ գլուխ 12-րդ համարի մեջ գրված է. ով որ ընդունեց Հիսուս Քրիստոսին, իշխանություն տրվեց որդի կոչվելու։ Գիտեք, մենք այսօր Աստծո որդիներ ենք։ Մենք ունենք այդ իշխանությունը, մենք այս համարը գիտենք, բայց համարձակությամբ ու իշխանությամբ չենք ապրի։ Մենք այս Հորտան մեջ այդ իշխանությունն ու համարձակությունը կարծես թե չունենք։ Երբ որ մենք պիտի աղոթենք մեր աղոթքների մեջ այդ իշխանական աղոթքը կարծես թե բացակայում է։ Բայց երբ որ մենք մի ադմ իշխանական դիրքի մեջ կկանգնենք չզիջելու ու արդեն մի ադմ որոշում ունենք, մենք կտեսնենք թե մեր աղոթքը ինչքան մեծ զորություն ունի։ Մենք կտեսնենք թե մեր աղոթքը ինչքան մեծ օրհնություն ունի, որովհետև այն իշխանությունը, որը իրականում Աստված ունի ու տվեց մեզի, մենք չենք գնահատել։ Եսայա մարգարեության մեջ 6-րդ գլխի մեջ 6 թե 9-րդ գլխի մեջ կսե, երբ որ մեզ մանուկ ծնվեց իշխանությունը ինչ էր, իր ուսերին էր։ Տեսեք, մենք կտեսնենք, որ այդ իշխանությունը Իրանն էր։ Մենք կտեսնենք, կզգանք, որովհետև Հիսուս Քրիստոսը իշխանություն ունեցողի պես սովորեցրեց, իշխանություն ունեցողի պես ապրավ ու այդ իշխանությունը փոխանցեց մեզի, որովհետև մենք երբ որ ապրենք այս երկրի վրա, մենք էլ ապրենք իշխանությունով։ Մենք էլ ապրենք այդ իշխանությունը գործի դնելով ոչ թե երբեմն, ոչ թե մեր սուրը մեր պատյանի մեջ դրված է ու երբ որ հարցնենք, ասեն այո, ես էլ ունիմ սուր, լավ էլ երկար է, բայց երբեք այդ սուրը չենք անե կռվելու ժամանակ, երբեք այդ սուրը չենք անե աղոթելու ժամանակ, երբեք այդ սուրը չենք անե մեզի պաշտպանելու համար։ Խելոքսուսը ենք ով եկե մեր վրա, խոսացե գնացել է կամ էս կամ են, բայց իրականում չենք ուզեցել մենք մեզի պաշտպանենք։ Չենք ուզեցել կանգնենք, ասենք հələ սպասի հələ դու իրավունք չունես, բերանդ հələ փագե։ Կամ մեղքը հələ հերու կնա։ Ոչ թե մեղք եկավ թե հնար չկարելի աշտախ բերես պահանբես նայր մի ադմ սուտ խոսացի։
որովհետև իշխանությունով չկանգնանք։ Երբ որ մենք իշխանությունով կկանգնենք ու իշխանությունով կխոսանք, դռները կբացվի, սիրելիներ։ Քարերը այս կողմ կերտան ու հարություն կառնին Ղազարոսները։ Երբ որ Հիսուսը կանգնավ մավան առաջ, այդ նույն իշխանությունով էլ խոսած, որովհետև գսե ես իշխանություն ունիմ դնելու եւ վերցնելու։ Խոսքը կյանքի մասին էր, ամենամեծ բաների մասին էր։ Հորեսօր մեր ամենաթանկ բանն է այդ կյանքը, բայց Հիսուսը տեսեք իր իշխանության մասին, երբ որ կխոսա, երբ որ նյութական աշխարհի վրա կխոսա, փոթորիկների վրա, կյանքի վրա, ամեն ինչի վրա իշխանությունով կխոսա, ասե ես իշխանություն ունեմ տնելու ու վերցնելու։ Այսօր դու իշխանություն ունես, սիրելի Աստծո որդի։ Այսօր դու իշխանություն ունես, որովհետև այդ իշխանությունը Հիսուս Քրիստոսը թշնամուց վերցրեց, իրան խայդարակ երեց ու ցույց տվեց, որ ինքը պարտվածն է, պարտվածը մենք չենք։ Մենք չենք պարտվածը, պարտվածը թշնամին է ու իր ծրագրերն է, սիրելիներ։ Մենք հաղթողներն ենք ու մենք իշխանություն ունեցողներն ենք։ Մենք արկայության որդիներն ենք, այն արկայության, որը հավիտենական է ու վերջ չունի։ Այն իշխանությունը, որը Հիսուս Քրիստոսինն է, եղել է, կա ու կմնա, մենք այդ իշխանությունից սերված վերցրածն ենք, որ անսահման է, ամեն ինչի վրա կազդե, մարդու հոգու, շնչի, նյութական աշխարհի բազմացնելու ամեն բանի վրա այդ իշխանությունը կազդե։ Ու այդ իշխանությունը մենք կարիք ունենք վերցնենք մեր ընտանիքների մեջ, մեր առօրյայի մեջ, ամեն տեղ կապցնելու։ Այդ մադանին դրեք ու ցույց տվեք մարդկանց։ Ցույց տվեք մարդկանց, ցույց տվեք թշնամուն, որ դուք իշխանություն ունիք։ Մենք իշխանություն ունենք ոչ թե իրար նեղելու, այլ իշխանություն ունենք իրար կողք կանգնելու ու թշնամու գլուխը ջարդելու։ Մենք իշխանություն ունենք իրար կողք կանգնելու եւ սարերը շուռ տալու։ Մենք իշխանություն ունենք բժշկելու, մենք իշխանություն ունենք քանդելու, նարոկելու, իշխանություն ունենք մարդկանց մխի տարելու, դռներ բացելու, օրհնություններ դնելու մարդկանց կյանքի մեջ։ Ես ու դու իշխանություն ունենք։ Ասա ես իշխանություն ունեմ։ Ես այսօր ընդունում եմ այդ իշխանության մադանին։ Այսօր հայր այդ իշխանության մադանին քու մադդ կտնե։ Ես գիշեմ տարիներ առաջ ախր քալագում ծառայություն կենեինք, ու Աստված մի ամ հայտնություն տվեց, որ մի ամ քույրիկի թղթով, ուղագի թղթով սարկած մադանի տերեցինք։ Ու ես գիշեմ այդ քույրիկը հետո ինչ վգա այդ աղոթքից հետո գսե, որ ես հանդիպել էի հորը, գսե այդ պահին Գսե ես ես իրավիճակի մեջ էի ու գսե երբ որ դուք այդ մադանին դրեցիք ես գսե լրիվ քանդվա գսե զգացի թե Աստված ինչքան իրական գործե գսե ես այդ հայտնությունը առել էի բայց գսե ես չէի մտածել որ դիգ իմ համար էր գսե երբ որ դուք այդ մադանին դրեցիք գսե ես հասկացա որ դիգ ես եմ գիտեք այսօր թշնամին հենց ստեղ է որ մեզի կխապե գսե այ անայդ քրոջը լավ է թող այդ մադանին ինքն ինքն էլ աղոտ է մենք շատ շուտ այդ մադանին ուրիշներին վերջ կուտանք բայց չենք ուզե մենք այդ անենք Ու մենք մեր արտահայտությունների մեջ շատ անգամներ ունենք, գսենք քո աղոթքդ, մենք կտեսնենք իրա, շատ լավ է որ մենք կտեսնենք իրար իշխանություն, մենք կտեսնենք որ ունենք մենք այդ իշխանությունը, բայց ես այսօր կուզեմ քեզ ասեմ որ դու այդ իշխանությունը ունես, քո ընտանիքիդ մեջ, քո սերնդիդ մեջ, ու Աստված այդ իշխանության մադանին դրել է քո մադդ, Հիսուսը ետ է վերադարձրել այդ իշխանությունը քեզի Երրորդ բանը գսե կոշիկները նրա ոտքերը դրեք։ Գիտեք կոշիկները մարդու ոտքերը այնտեղն է որ շատ անգամներ կերտանդեղ ու դեղ պիտի չերտա։ Կոշիկները այնտեղն է որ շատ անգամներ կփոշոտվի, կկեղդոդվի ու մենք կուկանք շուտում քանենք ու կերտանք առաջ կամ շատ տեղեր կա չենք էլ հանե։ Բայց երբ որ մենք Աստծո խոսքը կարտանք կոշիկների մասին, երբ որ գսե Տիրոջ տուն գմտնես կամ այդ հողը սուրբ է շատ անգամներ մենք տեղեր տեսել ենք գսե հանի քո կոշիկները։ Կոշիկները, երբ որ մենք կհանենք, մենք կուզենք ասենք Տեր, մենք կհարգենք, մենք այն ինչ որ աշխարհին է կբե հպվե, մենք այդ ամեն ինչը կհանենք ու կանք։ Ու երբ որ այս կոշիկները կհագցնե, այսինքն կուզեսե որ այն ճանապարհները, որոնցով որ այս ոտքերը քայլել էր, այս կոշիկները անցել էր, այսօր ես քեզ մի հատ կոշիկ կուտամ, որ այդ ճանապարհներից հեռու է։ Այդ անարագություններից, այդ սխալ ցոփ ու շվայտ կյանքի մեջ չկա, այլ արկայության մեջ քայլելու տեղերն է, որտեղ այնտեղ ոսկի է, մաքուր է։ Այսօր Աստված խաղաղության ավետարանի կոշիկները տվեց մեզի մեր ոտքերին։ Երբ որ դու ինչ որ մարդու տուն ոտքը դրեցիր, քո կոշիկը դրեցիր, եկար, դու այդ տան մեջը խաղաղություն բերեցիր։
Դու այդ տան մեջ օրհնություն բերեցիր, քո աղոթքդ բերեցիր, այդ խունգը ծխեցիր, քո աղոթքը դրեցիր, երբ որ դու մտար մարդու տունը, քեզ հետ ով մտավ, դու Հիսուսի հետ մտար, քո կոշիկներդ, քո ոտքերդ, երբ որ գնաց, դու ինչ տարար։ Գիտեք, սրանք խորը հայտնություններ են, երբ որ մենք կմտածենք մեր կյանքերի մեջ։ Ես վստահ եմ, որևիցե մեկի տունը մտնելուց դու քո կոշիկներից զգուշություն կենես։ Ու այդ առաջի կոշիկները, որոնք իրականում այդ օրհնության կոշիկներն էին, այդ խաղաղության կոշիկներն էին, ես ու դու կարիք ունենք հագնելու։ Ու մարդկանց տուն մտնելուց այդ շալոմը ասելու, որովհետև այսօր շատեր այդ խաղաղության կարիքն ունեն։ Եվ վերջի տեղը, որը ամենակարևորն էր, որ երկրորդ որդու կյանքի մեջ բացակա էր, վերջինը կսե բերեք, մորտեցեք և ուդենք և ուրախ լինենք։ Գիտեք, խոսքը ուղղակի քեֆի մասին չէր։ Խոսքը ուղղակի ուդել խմելու ծնունդի կամ ինչ-որ բանի ուրախության մասին չէր։ Խոսքը երկնային ուրախության մասին էր, որը երկրորդ որդու կյանքի մեջ բացակա էր։ Երբ որ դու լսեցիր, որ ինչ որ մեկը ապաշխարեց, քո հոգուդ մեջ ուրախություն եղավ, թե այնց ինչ։ Գիտեք, մենք շատ անգամներ մտածենք, հա, ինչ ենք, որ այդ մեկը ապաշխարեց։ Որովհետև մեր ներսը երկնային հոգու ուրախությունը չկա, բայց երբ որ մենք խոսքը կկարդանք, Աստծո խոսքը կսե մեկ հոգու ապաշխարելուց երկնքում ինչ տեղի կունենա։ Հարսանիք։ Եթե դու կանչված ես այդ հարսանիքին, դու այդ զգեստից ունիս ու կելնիս ու իրանց հետ կուրախանաս ու կպարես։ Դու երբ որ եկար ու մտար որ տեսար որ այդտեղ աղոթք է, չես թե լավ, ես մտնեմ ինչ եմ, այնտեղ ուրախություն է, աղոթք է, հովիվը կաղոտ է։ Չէ, դու կարիք ունիս ուրախանալու։ Ու մտնիսն ես, Տեր, ես կուզեմ ուրախանամ այս մարդու հետ։ Ես կուզեմ իր օրհնության մասնագից եղնիմ, ես կուզեմ իր աղոթքի հետ մասնագից եղնիմ, թույլ տուր Տեր, երկնային ուրախությունը իմ կյանքիս մեջ կա, որ երբ որ իմացա, որ այս ինչ մարդ է, այս ինչ բանն է օրհնվե, ուղղակի իմ սրտից մեջ թույլ տամ երկնային ուրախությունը կա, ինչ որ այն մարդու կյանքի մեջ եկավ, որ ինքը տարիներ է կաղոտել, որ օրհնվեր, տուն ունենար կամ երեխա ունենար, ու հիմի ունեցել է, ինչքան է ուրախացել, բայց ես սպես նստած եմ, հա, ինչ եղավ որ Ինչ խոր իրան եղավ, գիտեք, մենք չուրախացանք իրա հետ, մենք ներս չմտանք այդ հարսանիքի տեղը, մենք կարիք ունենք մտնելու այդ տեղը, այն տեղը, որտեղ որ Աստված կուրախանա, ես ու դու կարիք ունենք մտնենք ուրախանանք, որտեղ այդտեղ թշնամին պարտվել է, որտեղ թշնամին պարտվավ, որովհետև հայրը ընդունեց այն մեղավորին ու այն ինչ որ ինքը չէր մտածել իր համար իրականում ինքը քսեր ես էստամ հորս տունը բանվոր կա խոզերի հետ էլ հաց կուտեմ ինքը չէր մտածել որ հերը իրան այդպես կընդուներ որովհետև ինքն էլ իր հոր սիրտը չէր պատկերացնել մենք այսօր հոր սրտի մեծությունը կարիք ունենք տեսնենք վայելենք ճաշակենք այդ հոր սիրո մեծությունը մենք կարիք ունենք ինչքան բանկավոր արկայության մեջ կա մենք հələ չենք տեսել անտեղյակ ենք ասենք Տեր այսօր եկել եմ կուզեմ տեղյակ եղնեմ այս ինչ սենյակներ կա բժշկության սենյակ կա օրհնության սենյակ կա մխիթարության սենյակ կա աղոթքի սենյակ կա այս ինչքան սենյակներ կա դու հայլիներ կա դեմից հետևից չգիտեմ ուդից նայեմ գիտեք այնքան հայտնություններ ու ճոխություններ կա որոնց մասին ես չխոսացի բայց ես կհավատամ որ հենց հիմի քո աղոթքիդ մեջ Տերը քեզի այդ սենյակների դեմը կտանի այդ սենյակների մեջ թույլ կտա որ դու մտնես Աստված իրականում այսօր կանչել է քեզի թույլ կտա որ մտնես այդ հարսանիքի տեղը բայց մենք հələ կրոնա որ Տեր ջան այսօր պատրաստ չեմ հələ հանդերձս հագս չէ երգոր ապաշխարեմ նոր երրորդ օրը այսօր դու կարիք ունիս այդ հանդերձը վերցնես այսօր դու կարիք ունիս մտնես այդ ուրախության տեղը քու եղբորդ քու քրոջդ ուրախությունով ուրախանալու իրա տխրության տեղը տխրելու այսինքն այն ինչ որ հոր սրտի մեջ կար ես այսօր կարիք ունիմ իմ սրտիս մեջ ունենալու հենց այս երկրորդ որդու անտեղյակությունն որ ինքը տեղյակ չէր որ իր հոր սիրտը այնքան մեծ էր որ իր աղբորը կրնար ընդուներ մենք այսօր կարիք ունենք ոչ թե առաջի նման լինել այլ ոչ էլ երկրորդ այլ լինելով հոր տան մեջ հոր սրտի հետ
իրական կենտանի հարաբերություն ունենանք ու գիտենանք, որ Հայրը պատրաստ է մեզի իշխանությունը տա, փրկությունը տա, ծածկե մեզի երկնային ուրախությանը, հարսանիքին էլ մասնագից դարձնելու։ Դու այսօր հրավիրված ես այդ հարսանիքին։ Դու այսօր հրավիրված ես այդ խնջույքին։ Տեր, ես պատճառ ունիմ, այսօր պայմանավորված եմ Եկուցպա 12-ին չեմ կրնակամ։ Գիտեք, սրանք բոլորը այդ հարսանեկան, այդ ուրախության, այդ առիթներն են, որ մենք այսօր կմերժենք։ Այսօր այդ ծառայության, երբ որ իմանանք, որ մեր տեղը մտի ծառայության էշտանք, ավելի շատ պատճառներ մանկուկանք, քան թե այն որ թե ինչ եղենենք որ էշտանք։ Գիտեք, բաց թողինք այդ ուրախությունը։ Ես վստահ եմ ցանկացած տեղ, երբ որ գնացել ես ծառայել ես երկնային ուրախությունը մասնագից ես եղել։ Ու իրականում այդ ուրախությունը այնքան է լցրեք ու սիրտը դոր, քո աշկիդ հեշտան չերևաց է, մենակ Աստծո փառքը։ Ամեն։ Եկեք գանք Աստծո առաջ, բայց անկեղծ գանք։